Գանձակար գյուղի բնակիչները բացատրում են, անտառում փայտ հավաքելը առողջություն քայքայող ու կյանքին սպառնացող վտանգավոր աշխատանք է։ Վերջին 20 տարում գյուղի մի քանի տասնյակ բնակիչներ են մահացել դժբախտ պատահարների հետևանքով։ Նրանց մեջ նաև Արծրուն Իսահակյանի հորաքրոջ որդին։ Գլորելու ցանգնեմ տակը մահանում։ Քանի երիտասարդ, մի 40-ից 70 մահացել է։ Մահացել է։ Գիշերվա իրադարձություններից հետո Իջևանի հարակից համայնքներում փորձում են հասկանալ, ինչպես են անցկացնելու ձմռան ամիսները։ Ապրուստի այլ միջոց չկա, իսկ մերը գազ վառելու հնարավորություն չկա։ Դեստե բոլոր յուղացիները փայտ են վառում։ Հնարավորություն չունեն գազ վառեն, աշխատանք չկա, աշխատավարձ չկա, չեն կարող գազ վառեն, թանկանստ։ Եթե չբերենք, հարկ չեն գտի։ Հայերը չեն տականում։ Բոլորը չեն։ Ձմեր տականալ չեն, հարկ չեն գտի։ Հետդրինք։ Ռեխեք սոված կմնան։ Բնակիչները շեշտում են, անտառը ոչնչացնել չեն ցանկանում, բայց տապալված ծառերն օգտագործել էլ չեն կարողանում։ Թափոնից դոկումենտ տան, մենք չենք կտրում։ Կտրելու ոչ մի խնդիր չունենք։ Գնանք, հավաքենք, բերենք, վառենք, մի 5-10 ռուբլ եթե կլնի, արանքը ծախենք, օգտվենք, ապրենք, շո։ Ուրիշ խնդիր չկա, դոկումենտ չեն տալ։ Համայնքի բնակիչներից մեկի խոսքով իր 20,000 դրամ թոշակը մեղմասած չի բավարարի ձմռանը գազ օգտագործել, բայց առաջարկում են նաև լուծումներ։ Պետությունը պետքա ժողովրդի համար մտածի, իր բյուջեի հաշվին գոնե ձմեռվա գազի գնի, ասենք 30-40% կվճարի, մնացած ժողովուրդը կվճարի։ Գյուղի բնակիչները հատկապես մտահոգված են երիտասարդների ապագայով, այլ աշխատանք այստեղ չկա, անտառը կյանքի միակ աղբյուրն են համարում և այժմ կանգնած են ապրուստի խնդրի առաջ։ Դավիթ Սարգսյան, Անի Ավետյան, Խաչատուր Եսայան, ժամ լրատվական։